Артур Товмасян на Фейсбуке «Ани Реджум Греле». Вовремя предать – это не предать, это предчувствовать. Нахкиннери мите сакка, воржаманакин октавелов чиновник паштоня линелу болор иренц иск стехцвац нараворуцюннериц, вайлелов паштони болор иренц иск стехцвац аравелуцюннера, сакайн неркус дранк воч баварар хамарелов, инкнахастатман зактелов, ишханазавтман арачин иск орерин сксецин калангел нахкиннерин, байц адпесел чмиацан нерканерин. Դուրս եկան պետական համակարգից, ստեղծեցին իրենց մանր ու միջին բիզնեսները, ինչի հնարավորությունը ձեռք էին բերել հենց նախկինների ժամանակվա պաշտոնավարման շրջանում, ու այսօր էլ ավելի մեծ քլունգ առած քննադատում են ներկաներին։ Երևի ժամանակին ճիշտ կողմնորոշվելու սուր հոտարական զգայարանն է աշխատում։ Քննադատում են նորերին, համենայն դեպս 3 տողը 1 հիշատակելով նախկիններ, մի կրկնեք նախկինների սխալները արտահայտությունները։ Այդքան մի էժանացեք ու էժանացրեք ամենը, այդ ձեր քաղաքական կապիկությունները այլևս չեն անցնում, ոչ նորորյա կրկեսում, ոչ էլ մոտապագայում կանցնեն, երբ շրջի կրկեսը կփակվի, տղերք ջան։ Դուք ժամանակին արդեն կողմնորոշվել եք, չունենալով միակ ճիշտ դիրքորոշումը, որն է պետականամետը։ Կլունգները պահեք ձեր խորդանոցների մութ անկյուններում ու ձեր կյանքի երազանքի բիզնեսներով զբաղվեք, չնայած այդտեղ էլ դժվար թե կայանաք։ ՀԳ, ցավում եմ իհարկե, բայց հուսով եմ, որ նախքին ներկա ժամանակային տիրույթում, այդպես էլ իրենք իրենց չգտած որոշ ֆեյսբուքյան ու ոչ միայն ընկերներ կհասկանան, թե խոսքն ում մասին է։ ՀԳԳ, մարդ ամենից քիչ է նման ինքն իրեն, երբ խոսում է իր անունից։ Դիմակ տվեք նրան, և այդ ժամ նա կասի ճշմարտությունը։ Օսկար Ուայլդ։